Այսօր մենք խոսենք մի շատ կարևոր թեմայի մասին, որը հատկապես Հայաստանի հանրությանը պիտի շատ հետաքրի։ Քանի մենք մանրամասն անդրադարձել ենք Հայաստանում ստեղծված նախկին այդ քրեա օլիգարխիկ համակարգին, որ բաղադրիչներին, եւ 2018 թվականին եղավ փոփոխություն, արդեն իսկ դրված խնդիր դեռացնելու գոյություն ունեցող ուրեմն այդ համակարգի պարագլուխներին, եւ հետեւելով ոնց են մարդիկ գնահատում, շատ զարմանալի է ընդհանրապես։ Իսկ մարդիկ անցավ տարուկես կարծես թե չեն էլ հավատում, աչկերով տեսածին մարդիկ չեն հավատում, ասում են ոչ մի բան չի եղել, կամ չգիտեմ ես ով է արել, կամ չգիտեմ ինչ որ Սորոսը միլիարդներ է տվել, կամ ռեժիմն ինքն է հանկարծակի որոշել իրեն փոխի, հասկանում եք ոնց է, որտեղից է դա գալիս, դա մեր միայն մոտ չի, ամբողջ աշխարհում այդպիսի բան կա, դա գալիս է մի շատ կեղծ համոզմունքից, որ հանրությունը եւ ընդհանրապես ժողովուրդները չեն կարող ունենալ սեփական քաղաքական ծրագիր, անհնարին է ժողովուրդ ունենա ծրագիր, այն էլ իրականացնի։ Մարդիկ այդ խորքային կեղծամոզմունքի մեջ են, ինչի համար, որտեղ իսկապես բավականին բարդ է սա, շատ բարդ է, արդեն հարյուրամյակից ավել է, ինչ աշխարհում տարբեր երկրներում նման մասսայական շարժումներով, որոնք հիմված են հենց խաղ անհնազանդության փիլիսոփայության հիման վրա, հեռացվել են տարբեր ռեժիմներ, ազատվել են ժողովուրդներ։ Եվ տեսաբան Հենրի Տորո Ամերիկայում մի էսե է գրել արդեն 1849 թվականին, որը կոչվում էր «Խաղաղ անհնազանդության պարտականություն»։ Հետաքրքիր է պարտականություն, այսինքն լրի նոր ինչ-որ մի մոտեցում է մտցվել, որտեղ նա ասել է, եթե որևէ որոշում կառավարության կամ որևէ կառավարություն անարդար է, մարդ իրավունք ունի չենթարկվելու այդ որոշումներին եւ այդ կառավարությանը, տեսեք ոնց է մտել։ Պրակտիկորեն արդեն 20-րդ դարում շատերը արդեն գիտեն Հնդկաստանում այդ Մահատմա Գանդի, ընդհանրապես դա պրակտիկա է վերածել, պրակտիկա, եւ ասել է, եթե անարդար է, միակ ձևը այդ անարդարությունը վերացնելը չհամագործակցելն է դրա հետ, չենթարկվելն է, արդեն պրակտիկայում մարդիկ տեսել դա, ընդամենը ասենք ամենահզոր բիրտ ուժը, եթե ուզում եք ազատվել այդ ուժից, դուք պիտի չենթարկվենք, շատերն են կարդացել Ջիմ Շարպի գիրքը, որտեղ նա փորձել է տեսություն ստեղծել, արդեն այդ փորձերը օգտագործելով հասկանա ի վերջո լավ ոնց է դարվում, ինչու է դարվում այդ փիլիսոփայության հիմքում, ինչ մեխանիզմներ են նստած, այսինքն պրակտիկ մեխանիզմներ է փորձել վերածել, բավական հետաքրքիր է։ 21-րդ դարում շահունակվել են, օրինակ Հարվարդի քաղաքագետ Էրիկա Չենովիթ, շատ հետաքրքիր ուսումնասիրություն է արել, փորձել է բոլոր մասսայական խաղաղ շարժումները հասկանալ, տեսնել ունիվերսալ ինչ կա դրանց մեջ, և որտեղ են հաջողության հասել, որտեղ հաջողության չեն հասել։ Այդ կլասիֆիկացիայի մեջ բարդություններ կան, այսինքն ամեն մասսայական շարժման մեջ փորձ կա տեսնել խաղաղ անհնազանդություն, բայց դա այդպես չէ, այ ամենաթույլ տեղը բոլոր տեսաբաներին դա էր, որ չէին հասկանում, որ կարող են ընդամենը լինել բողոքարկումներ և հաջողության չհասնեն։ Շատերը օրինակ վերցնում են 80-ական թվականները, Չինաստանի մասսայական ջարդը Տյանանմուի բանում իրենց հրապարակում ուսանողությանը, որ բանակը ջարդեց, ու փորձում են հասկանալ, բա եկեք տեսեք խաղ անհնազանդություն էր, եւ ջարդվեց անհաջողակ փորձ, բայց իրական դա ամենը մի ցույց էր, բողոք էլ չէ, չի ցույց էր, որը ջարդել է իշխանությունը։ Այս նրբությունները չհասկանալը հաճախ
բերում է դրան, որ էությունը այս շարժումների դժվար են հասկացվում։ Ես ինչ կան ուսումնասերել շատ երկրներում 20-21-րդ դարում կատարված հաջող փորձերը, հետաքրքիր ունիվերսալ մի բան եմ նկատել։ Եվ շատերն էլ են նկատել դա, բայց տեղ չեն տվել։ Նույնիմ նշած հեղինակները այդքան մեծ տեղ չեն տվել դրա, բայց նկատել են, որ գոյությունն է ինչ-որ ունիվերսալ մի մոտեցում, այսինքն գոյությունն մի ալգորիթմ։ Բոլոր այն տեղերում, որտեղ այդ ալգորիթմը ճիշտ կազմված էր, եւ ես դրան մասսայական շարժում է ստեղծվել, բոլոր տեղերում եղել է հաղթանակ։ Այսինքն ալգորիթմը սխալ կազմելը արդեն հիմք է, որ դուք հաջողություն չեք ունենալու։ Որն է այդ ալգորիթմը։ Առաջինը անխոցելի մեղադրանք։ Անխոցելի մեղադրանքը ինչ է։ Այսինքն մեղադրանք, որի որևէ մեկը չի կասկածում, որ դա ճիշտ մեղադրանք է։ Որևէ մեկը, սկսած այն անձից կամ այն խմբից, որին դիմացինը մեղադրում է։ Շատ տեղական բան է, ես ցույց կտամ ինչի համար։ Երկրորդը ուլտիմատում։ Լավ, մեղադրել եք, ինչ ուլտիմատում եք դնում դուք։ Ուլտիմատիվ շատ տեղական բան է, անխոցելի, նույնպես բոլորը, ամբողջ հասարակությունը հասկանում է, ոչ ոք կասկած չունի, որ սա ճշմարտություն է։ Եվ երրորդ, մասսայական շարժումով ստեղծել պրոբլեմներ անլուծելի։ Դուք ստեղծում եք վիճակներ, որ անլուծելի է դառնում։ Եվ ո՞նց են ստեղծում այդ վիճակները, ես հիմա ցույց կտամ գրատախտակի մոտ։ Ես կարող կներկայացնեմ, ո՞նց է կատարվում այդ գործողությունը, եթե գտնվել են հանրության մեջ մարդիկ, որոնք այս ալգորիթմի, պարզ ալգորիթմի էությունը հասկացել են։ Շատ էր բան է, շատ դժվար է հասկանալ, բայց եթե հասկանում են մարդիկ, փորձը ցույց է տալիս, որ նույնպես շատ հեշտ դա անում են։ Այսինքն ամենադժվարը հասկանալն է։ Հիմա ընդհանրապես հասկացել են։ Այստեղ գոյություն ունի այն անարդար գնահատված ռեժիմի բարագլուխները։ Բնական է, մեր փորձից էլ մենք գիտենք, բոլոր երկրների փորձից էլ, դրա տակ շարվում են ոստիկանություն, բանակ, ինստիտուտներ, որոնք բոլորը ծառայում են անօրինականությանը։ Սովորաբար դենց էլ նում։ Անպայման հուսակցուներ, որոնք որ ծառայությունները մատուցում, մամուլ, վերցնենք ես կանը, և արտաքին հովանավորներ ստեղից։ Հիմա ինչ անել, խնդիրը որն է։ Ստեղծվում է այն խումբը, որը գիտի այդ ալգորիթմը, համապատասխան ձևով մեղադրանք, անխոցելի և այլ ամեն ինչ ներկայացնում է, և դիմում ժողովրդին։ Ինչ պիտի անենք։ Անելիքը շատ պարզ է։ Այս բոլորը, այս այս մի կարնաչ բան դեմենք ստեղ, պիտի անցնեն այստեղ և թողնեն մեկ ուսացված բարագլուխներին։ Պարց հստակ հասկանալի է։ Հիմա ո՞նց անել։ Առաջին այդ մեղադրանքը ներկայացվում է, ուլտիմատումը դրվում է։ Բնական է, մի անգամից առաջի սխալը արվում է։ Կառավարությունը, ոստիկանությանը դեմ է տալիս այ այս մարդկանց դեմ։ Մարդիկ դիմում են ժողովրդին, ասում են ինչ անեն։ Տարբեր շարժումներից ես կարող եմ ասել, օրինակ Սերբիայում
երիտասարդություններ, պարզ ու հստակ աշխատում էր ոստիկանության հետ, անմիջապես, ոնց ընտանիքների հետ, վիճակներ էր ստեղծում, փողոցներում, ձերբակալում էին իրանց, տանում էին բանտեր, գնում էին բանտեր, շրջապատում էին, պրոբլեմներ էին ստեղծում, հետո ոստիկանության արածը հավաքում էին և իրենց ընտանիքների հետ էին աշխատում, ասենք, ի վերջո, երբ որ արդեն մոտեցել են պարլամենտին իրենց, որ պահանջները իրականացնեն, ոստիկանությունը խաղաղ ձևով հանձնել է, ինչի համար, որտեղ նայել են, տեսել բոլոր իրենց ընտանիքները կաղնած են դիմացը, իրենք զինված են, հրամանը տված կրակել, բայց իրենց ընտանիքներն են առաջ շարքերում, անլուծելի վիճակների օրինակ են ես բերել, տեսեք, ուրիշ վերցնենք Ղարաբաղյան շարժումում հետաքրքիր բան էր, երբ որ սովետական ոստիկանությունը մտցրել, հնարավոր չէր որևէ մասսայական շարժում անել, մեքենաների շքերթեր է սկսել, ամբողջ քաղաքում է, հազարավոր, տասնյակ հազարավոր, զորքերը մնացել են հանգույց, ինչ անեն, որոշում են ընդունել, հեռացել են, վերցնենք Բրիտանիայի 90 թվականի բողոքը, էլի անհնազանդությունը, երբ որ հարկային քաղաքականության դեմ էր, համաձայնություն, անարդար են գտել մարդիկ, մասսայական հրաժարվել են հարկերը տալ, հենց առաջի հայացքից թվում է, դա ինչ կապ ունի, ինչ կամ մարդ պիտի հարկերը չտան, բայց իրենց խնդիրը դա չէր, իրենց խնդիրը դատական համակարգ կատվածահարաններն էր, բոլորին դատում էին, նենց վիճակ են ստեղծել, որ արդեն կփլուզվեր այդ դատական համակարգը, իշխանությունը հետ է գնացել, օրինակները դրում ենք ինչքան պարզ են, իրականում ինչը կադարվում, իհարկե ոստիկանությունն է կանոն, ինչ են արել, օրինակ Հայաստանում մեր վերջի շարժման ժամանակ, մարդիկ դուրս են եկել փակել փողոցներ, սկսել են վեճեր վարորդների հետ, ծեց գրտու կեղ ամին ինչ, այդ վեճերի մեջ բացատրական աշխատանք էր տարվում, ինչի համար ոնց է, վարորդներն երկրով մեր քշում են, այդ վարորդները ամբողջ ժողովրդին հասկացրել են ինչ է կատարվում, և բոլորը միանում էին, բլակադա, ասինքը բլակերով կամ մանավանդ 22-րդ դարում, ոնց որ ցույց տվեց օրինակ 2014 թվականի մի շարժում Թայլանդում, ամենահզոր մեթոդներից մեկն է դառնում բլակերովկան, շատ ավելի հեշտ է, որտեղ մասսայական է, բացարձակապես ոստիկանությունը որևէ բան չի կարողանում անել, սովորաբար ինչ է կատարվում, բոլորը հետևում են, որ ես վեճը գնում է, այդ վիճակները ստեղծում է, ոստիկանությունը ստիպված ամեն ինչ անում է, ինչքան խփում են, քան ուժանում է, միանից մի սխալ բան կա, շատերը լավ չեն ասկեն, կարծում են, թե խաղանազնություն եթե կա, դու կորուս չեք կարող ունենալ, ես կարող ենք կրակել, պինան չէ, դու 3-4,000 մարդ է կոտորել, կապ չունի, ինչքան ավելի ռեպրեսիվ է այս մեքենան, այնքան ավելի հզոր անհնազանդությունը, իրենք իրենց սխալ բավացքով ավելի հզորացնում են, ասում են, դրա համար շատերը ասում են, որ կուզենային կկրակեին, բայց ոնց կկրակեին, կրակելն էլ է թույլատրում ոստիկանությունը, բանակն է կողքից նայում է, հոգեբանորեն, սա հոգեբանական պայքար է, որովհետև վեճը այնքան ճիշտ է դրած, բոլորը գիտեն, շարքային ոստիկանը, շարքային զինվորը, սպան, այս ապարատում գտնվողները, գիտեն, որ ճիշտը սա է, հոգեբանորեն ջարդվելով արդեն սկսում են պոկվել, մամուլը արդեն սկսում է տատանվել, արդեն սկսում է ցույց տալ, նույն մամուլը, որը ծառայում էր, հասարակական կազմակերպությունը մոռացա, որոնք մեծամասնությամբ էլ ծառայում են, չէ, սկսում են տատանվել, անկում, մնացն էստեղ, ի վերջո կատարվում է ամենաահավորը գործող կառավարության համար, կուսակցություններն են սկսում անցնել էստեղ, ու ոստիկանությունը արդեն, որը տեղափոխված էր ստեղ, ինքն էլ է մտածում, կամ խաղաղ հանձնում է սրանց ժողովրդին, կամ ինքն է անցնում ստեղ, կամ փլուզվում է, օրինակ Եգիպտոսում 11 թվականին, երբ որ փորձեցին ճշել ժողովրդին, ժողովուրդը չի ենթարկվեց,
անգամ ոստիկանների դեմ ինչ-որ բախումներ ստեց, ոստիկանները փախան։ Ուղղակի ոստիկանությունը փախել է։ Եվ ոստիկանությունը փախավ, բարագլուխները ռեժիմի հասկացան, որ մնացել են բանակի հույսին, բայց բանակը հանել այստեղ, բանակն էլ կարող էր անցնել այստեղ, ոնց որ Տունիսում եղավ։ Դրա համար բանակը վերցրեց իր ձեռքը, հեռացրեց նախագահին, լուծարեց կուսակցությունը, այսինքն ժողովրդի ծրագիր իրականացրեց։ Բոլոր տեղերում նույնն է, դուք ստիպում եք այս ամեն ինչը անցնի այստեղ, ոստիկանությունն էլ վերջում բանակը սովորաբար կամ ինքն է վերցնում իր ձեռը, կամ ինքն է ոսոր օնակ Հայաստանում ոստիկանությանն է լսում, կամ էլ դուրս են գալիս փողոց։ Սա է ընդհանուր բանը, ուրեմն վեճ, այս իրավական վեճ, մեղադրանքով, միակողմանի, ոստիկանությունը ժողովրդի դեմ, ժողովուրդը ավելի ու ավելի լայնացնում է իր մեթոդները և մեկուսացվում է, սա մնում է արդեն միակ, որից հետո արդեն հայտարում են, որ դուք ճիշտ եք, մենք սխալ ենք։